Բարև ձեզ, երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Մինչ Հայաստանում, ասենք այսպես, փորձում ենք մարսել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները եւ պատրաստվում ենք ընտրական ցիկլի ամենավերջին եւ ամենահնչեղ ակորդին նախագահական ընտրություններին։ Համապետական ընտրությունների են պատրաստվում մեր հարևան Վրաստանում, այստեղ երկուշաբթի տեղի են ունենալու խորհրդարանական ընտրություններ։ Իսկ Վրաստանում կայանալիք խորհրդարանական ընտրությունները բնականաբար հետաքրքիր եւ կարեւոր են նաեւ մեզ համար շատ պարզ պատճառներով՝ վրացահայ համայնք, ջավախ եւ ընդհանրապես հայ-վրացական հարաբերություններ։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն քաղաքագետ Սերգեյ Մինասյանի հետ, բարի երեկո։ Բարի ձեզ։ Գիտեմ, որպես Վրաստանի մասնագետ հետևում եք Վրաստանի ներքաղաքական զարգացումներին, հիմա ինչ վիճակ է, նախընտրական վիճակն ինչպես է գնահատում, ուժերի ինչ հարաբերակցությունն է։ Ես կարծում եմ ներկումս Վրաստանում չափազանց լարված իրավիճակը, որովհետև կարծում եմ այդ 2003 թվականի ընտրություններից հետո, որոնք որ նաև դարձան պատճառ հայտնի Վարդերի հեղափոխության, ներկումս Վրաստանը գտնվում է երևի թե իր քաղաքական զարգացման ամենալուրջ ինչ-որ էտապներից մեկում, որովհետև իրականում այս ընտրություններից կախված է, իսկապես կախված Վրաստանի ապագա, քաղաքական ապագան, եւ նաեւ Սակաշվիլիու եւ իր իրակողմնակիցների ապագան, որովհետև հասկանալի է, որ արդեն պարզ է, որ Սակաշվիլին երրորդ անգամ նախագահական պաշտոնին չի ավակնելու, եւ բացի դրանից նոր համադրության համաձայն խորհրդարանը եւ կառավարությունը, որը հիմնվելու է խորհրդարանի ուժերի այդ բալանսի վրա, կունենա ավելի լայն հնարություն։ Հենց այդ պատճառով պարզ է, որ այս ընտրությունները այդքան մեծ ուշադրություն են զբաղեցնում, եւ մյուս կողմից նաեւ մենք առաջ անգամ Սակաշվիլի այս 10 տարվա շրջանում տեսնում ենք, որ ընդդիմությունը իսկապես բավականին լուրջ եւ բավականին էֆեկտիվ քաղաքական ուժ ներկայացնում ներկայումս Վրաստանին։ Այսինքն ընտրությունների արդյունքները կանխատեսելի չեն։ Գիտեք, խնդիրը նրանում է, որ Վրաստանում, ինչպես նաեւ շատ այլ հետխորհրդային երկրներում, խորհրդարանը կազմվում է երկու սկզբունքով, եւ կուսակցական, եւ մաժորիտարների ձևով, եւ չնայած որ վերջի այդ իրադարձությունների արդյունքում հասկանալի է, որ ընդդիմության Բիդզինևանիշվիլի կուսակցությունը հավակնում է, որ կարա առնվազն 40-50%-անոց այդ շեմի, հիմա արդեն հայտարարում է 60, դա հայտարարությունը հասկանալի է, չէ, պարզ է, որ այդ վերջի իրադարձությունները բավականին աճել է այդ տոկոսները, եւ դա իրական, ասենք, պատկերը, բայց մյուս կողմից նաեւ իշխող կուսակցությունը միշտ ունի այն հնարավորությունը, որ մաժորիտարների հաշվին գրեթե յուրաքանչյուր, ասենք, դեպքում առնվազն այդ մեծամասնությունը կկազմի, որտեվ մոտարապես 60-70 պատգամավոր իշխող կուսակցություն կստանա, որտեվ մաժորիտարների դեպքում ընդդիմությունը գրեթե լուրջ թեկնածուներ չունի ոչ Թբիլիսիում, ոչ էլ շրջաններում։ Ըստ էության, այս մեծամասնականներով ոչ միայն հետխորհրդային բոլոր երկրներում, այդ թվում նաև Վրաստանում, որտեղ խոսում ենք ժողովրդավարության զարգացման եւ այլն, մեծամասնական տեխնացուներով իշխանությունը միշտ կարողանում է պահել իր ձեռքի իշխանությունը, եւ այս պարագայում էլ կարող ենք ենթադրել, որ արդյունքները ելի կանխատեսելի կլինեն։ Արդյունքները միգուցե թվական առումով կանխատեսելի են, բայց քաղաքական գործընթացները Վրաստանում ավելի լայն կոնտեքստով պիտի դիտարկենք, որովհետեւ խոսքը ոչ թե գնում է միայն իշխանություն պայելու մասին, այլ նաև թե որ ուժերը այս իշխանության ներսում պայելու են, կամ իրական, ասենք, պատասխանատվություն ընկրելու ապագա Վրաստանի քաղաքականության մեջ, որտեղ հասկանալի է, որ անձամբ Սակաշվիլին երևի թե ակտիվ քաղաքականությունից կամացից դուրս կբերի եւ առաջի դեմք կխաղա, առաջի դիրքերը կզբաղեցնի ներկայիս վարչապետ։ Դուք խոսքը տանում եք դեպի Մերաբիշվիլի։ Այո, իհարկե։ Եվ այս որպես իշխանության ժառանգորդ եւ իր թիմի մասին, այո։ Իսկ Իվանիշվիլի մասին ինչ կասեք, հիմա ասում եմ, որ արդեն 60% ձայն ունեմ, եւ այլն, եւ այլն, կոալիցիան իշ հավաքելու է առնվազն 60% ձայն, սա նախընտրական հնարք, որպես թե իրական։ Չէ, հասկանալի է, որ եւ Իվանիշվիլին, եւ իր կողմնակիցներ հասկանում են, որ նույնիսկ եթե, ասենք, կուսակցական ձայներով մեծամասնություն ստանան խորհրդարանում
լիակատար իշխող քաղաքական ուժ չեն հանդիսանել եւ բնականաբար ոնց որ շատ այլ հետխորթային երկրներում նաեւ շատ բաներ կախված կլեն հետ ընտրական այդ զարգացումներին եւ ես կարծում եմ եւ Իվանեշվիլին եւ շատ իր կողմնակիցները նաեւ անհամբեր սպասում են ոչ թե հոկտեմբերի 1-ին, այլ հոկտեմբերի 2-ի 3-ի իրադարձություններ, որոնք որ երևի թե տեղի կունենան Վրաստանը։ Մերաբիշվիլին ըստ էության ապագա Վրաստանում, ինչպես դուք եք ասում, պայքարը պիտի ծավալվի Մերաբիշվիլի եւ Իվանեշվիլի միջեւ, հա, այդպես հասկանում եմ։ Համար 1 քաղաքական գործիչները նոր այդ Վրաստանի քաղաքական պատկերում իհարկե դառնալու են Մերաբիշվիլին եւ Իվանեշվիլին։ Հետընտրական լարվածությունից եք խոսում, հետընտրական զարգացումներից, բայց Վրաստանում կարծես ուրբաթը մի քիչ ավելի շուտ եկավ, հա, քան շաբաթը, եւ այդ լարվածության վրա որոշակի ազդեցություն ունեցավ, այսինքն ինչ որոշակի ունեցավ, չէ, Կրդանի բանդի հետ կապված այդ պատմությունը, հա, իշխանությանը կհաջողվի հաղթահարել այս դժվարությունը վրա այդ կապված։ Ну, պարզա, որ տոկոսային հարաբերակցությամբ դա բավականին ազդեց իշխանության վարկանիշի վրա եւ հակառակը հանդիմությունը ավելի ակտիվ, ավելի շուտ նոր շունչ ստացավ այս, ասենք, իրադարձությունների արդյունքում, բայց դրա հետ մեկտեղ պիտի ասենք, որ դա ոչ միայն այդ իրադարձությունն էր, որ բավականին լուրջ ինչ-որ նշանակություն ունեցավ, այլ ընդհանրապես այն, որ բավականին ակտիվ եւ բավականին, ասենք, մասշտաբային այդ ընտրական կամպանիան, որը որ Իվանեշվիլին կազմակերպում է վերջի մի քանի ամսվա ընթացքում, նույնպես դա իր արդյունքը տվեց, չնայած որ այս վերջի իրադարձությունները, որոնք որ սկսեցին գրեթե մի շաբաթ առաջ ընտրություններից, միայն պարզապես հոգեբանական առումով բավականին մեծ ձևով նպաստեցին նաև ընդդիմության այդ ամբողջ արշավին։ Վերջին իրադարձություններ ասելով, նկատուն եք Կրդանի բանկի հետ կապված իրադարձությունները։ Իսկ հայերի դիրքորոշման մասին ընդհանրապես ցանկացած երկրում, երբ ընտրություններ են տեղի ունենում, մեզ առաջին հերթին նշվող հարցերից մեկը տեղի հայերի վերաբերմունքն է դիրքորոշումը։ Դե եւ հայաբնակ ջավախքում եւ ադրբեջանցիներով բնակվեցված Գյումրու քարտլում շատ ավանդական ձևով միշտ իշխող կուսակցությունը ստանում էր ավելի շատ ձայներ։ Դա բացատրում մի քանի ֆակտորներով, սկսած նրանից, որ պարզապես ուժային եւ ադմինիստրատիվ, ասենք, վերահսկությունը կենտրոնական իշխանությունների կողմից ավելի ուժեղ է, եւ մյուս կողմից այն փաստից, որ հայերը, որոնք որ իրականում չունեն որևէ ոչ տեղական ինչ-որ քաղաքական կուսակցություն, որը որ Վրաստանի ամբողջ մասշտաբներով կարող ներկայացներ հայաբնակ ջավախքի խնդիրները եւ լեզվական խնդիրները եւ, ասենք, էթնո տարածաշրջանային ուղղակի դիսկրիմինացիան, վերում նրան, որ փաստացի ջավախքահայությունը բավականին пассив է մասնակցում այս յուրաքանչյուր նմանատիպ ընտրություններում, որը որ բնականաբար հնարություն է տալիս իշխանություններին ավելի ակտիվ օգտագործել ադմինիստրատիվ ռեսուրսը այն ձևով, ոնց որ իրենք ցանկանում են դա անել։ Ջավախքահայությունը այլ ընտրանք չունի։ Ну, բացի դրանից նաև պիտի ասենք, որ յուրաքանչյուր գրեթե բոլոր երկրներում հայկական համայնքները եւ նաեւ ջավախքում միշտ փորձում էին ավելի շատ սատարել պետական, ասենք, իշխանության ներկայացուցիչներին, դա տրամաբանական, ասենք, վարվելակերպ է, որը որ ավելի շատ անվտանգության, ասենք, ֆակտորից ելնելով ազգային փոքրամասնությունները միշտ փորձում են սատարել գործող իշխանությունը եւ այդ առումով ջավախքը որևէ բացառություն չի կազմում։ Լավ, քանի որ խոսեցինք ջավախքից եւ ջավախքի մասին, ջավախքի խնդիրների եւ ընդհանրապես հայ վրացական հարաբերություններին մենք շատ խոսել ենք, նաեւ ձեզ հետ անդրադարձել ենք, վերջին տարիներին ինչ որ փոփոխություններ, ինչ որ դրական տեղաշարժեր կապված ջավախքի խնդիրների հետ։ Եթե խոսքը գնում է սոցիալ-տնտեսական ոլորտին, ապա ակնհայտ է, մենք տեսնում ենք այդ փոփոխությունները։ Եթե խոսքը գնում է, ասենք, հա, եւ նաեւ որոշ չափով մենք տեսնում ենք ճիշտ բավականին ոչ այդքան մեծ, բայց տեղաշարժեր նաեւ կորոնական ոլորտում կապված եկեղեցու կարգավիճակի հետ, այդ գործընթացի հետ, եւ նաեւ հնարավոր միգուցե զարգացումները նաեւ եկեղեցական ունեցվածքի եւ եկեղեցիների հետ։ Բայց ինչ վերաբերվում է քաղաքական եւ լեզվական խնդիրներին, ապա այս առումով լուրջ ինչ որ առաջխաղացում մենք չենք տեսնում, որովհետեւ այդ խնդիրները իրական գլխավոր քաղաքական խնդիրներն են, որոնք որ կան եւ ջավախքայության համար, եւ նաեւ Վրաստանի իշխանությունների համար, որովհետեւ
նույնիսկ մեծ ցանկությամբ ներկայիս իշխանությունները դժվար թե կարան գնան ինչ որ ոչ այդքան պոպուլյար ասենք քայլի, լինի դա լեզվի կամ կրթական համակարգի հետ կապված, որտեղ հասկանում են, որ դա նույնիսկ եթե ասենք ընդդիմության շարքերում կան բավականին ստապ եւ բավականին գրագետ մարդիկ, որոնք որ իրական հասկանում են իրավիճակը, բայց այդ խնդիրը բավականին լայն քաղաքական սպեկուլյացիայի առիթա դառնալու եւ չմոռանանք, թե ինչ էր կատարվում նույն այդ եկեղեցիների մասին օրենքը ընդունելու ժամանակ, որը որ այդ ջավախկայության եւ ընդհանրապես վիրահատության խնդիրներից միգուցե ոչ այնքան դժվար լուծվող խնդիրն է։ Ասում եք, սոցիալ-տնտեսական եւ կրոնական հարցերում որոշակի առաջընթաց կա։ Նույն ինչ քաղաքական, հա, այդ հարցերում չկա համաձայնեմ։ Հիմա սոցիալ-տնտեսական կամ կրոնական հարցերում ինչ առաջընթացի մասին է խոսք, ասենք սոցիալ-տնտեսական հարցերում, բացի այն, որ ճանապարհները լավ նորոգվել են, ուրիշ ինչ, ասենք ջավախա հայը դրանից ինչ ինչով է շահում։ Գիտեք, ցավոք սրտի վերջին միջով այս իրադարձությունները ինֆրաստրուկտուրայի վիճակը ջավախում այն իսկապես սարսափելի իրավիճակ է, որտեղ եւ այդ ասենք ֆոնի վրա բնականաբար այն ինչ որ տեղի ունեցել դրականա նաեւ ելնել նրանց, որ եւ ջավախը եւ ախալկալակը եւ նինոց մենդա եւ նաեւ ախալցխայի շրջանները դա գյուղատնտեսական շրջաններն եւ իսկապես դա որոշ չափով մեղմացնում է այն բերը, որ կա գյուղացու վրա, բայց մյուս կողմից նաև պիտի հասկանանք, որ շատ հարցերում մենք պիտի չսպասենք, որ վրացական իշխանությունները ինչ-որ ակտիվ ներդրումներ անեն, որովհետև եթե ունենան էֆեկտիվ ինչ-որ միջոցներ, դա կանեն ծովափնյա շրջաններում եւ անում են եւ որովհետև բացի գյուղատնտեսությունից տնտեսական շա ունեցող ոլորտներ դժվար է ասենք կազմակերպել բավականին լուրջ կլիմայական պայմաններում ջավախքում, չնայած որ մյուս կողմից ջավախքը ունի մի մեծ առավելություն, դա ասենք բավականին մեծ քանակությամբ աշխատանքային աշխատուժի ներկայությունը, որտեղ գիտեք նույն սովետական շրջաններից ջավախկայությունի շատ մարդիկ նաև գնում են Վրաստանից դուրս, քանի որ պայմանները չէին ներում։ Եվ այդ առումով ես կարծում եմ ավելի լուրջ խնդիրներ կամ լուրջ հարցեր մենք պիտի կամ Հայաստանի իշխանություններին կամ Սփյուռքահայ ձեռնարկերներին դիմենք այդ հարցով, որովհետև դժվար թե բացի հայ կապիտալից որևէ մեկը ցանկանա ինչ-որ ակտիվ զարգացնել տնտեսությունը այս շրջանում։ Կրոնական հարցության մեջ առաջընթաց ասելով ես պիտի ենթադրեմ, ինձ նկատի ունեք թեմի կարգավիճակը, այս թեմի կարգավիճակն ինչ է տալիս, եթե այդ կարգավիճակը հնարավորություն չի տալիս տնօրինել Վրաստանի տարածքով մեկ սփռված հայկական մշակութային հոգևոր կառույց։ Նո առնվազն այդ կարգավիճակը մի քիչ ավելի բարենպաստ է, քան այն կարգավիճակը, որը որ առաջարկում են ինչ-որ մասնավոր ֆոնդի կամ բարձի թե ինչ ասենք իրավական եւ հասարակական քաղաքական իմաստ ունեցող այն լուծումները, որով միջ այդ ներկայացնում էին կամ առաջարկում էին Վրաստանի իշխանությունը։ Մյուս կողմից մենք պիտի հասկանանք, որ առավելևս հիմա, երբ որ իրական լուրջ արճակատում կա նաեւ Սաակաշվիլի եւ վրացուղափար եկեղեցու միջև, եւ մենք նաեւ հիշում ենք, թե ինչ արձագանք ստացավ նաեւ հայ կաթողիկոսի վերապարի այց Վրաստան եւ մնացած այլ իրաչ, դժվար է սպասել, թե մենք մոտակա ժամանակներին ինչ որ լուրջ ցավոք սրտի ինչ որ լուրջ ասենք առաջընթաց նաեւ այս ոլորտում կստանանք։ Պարոն Նեսյան, անկեղծ, մենք զարգացման տեմպերով բոլոր ոլորտներում համեմատվելու բան ունենք Վրաստանի հետ։ Գիտեք, դա շատ հաճախ տրվող հարց է, ես կարծում եմ, որ պարզապես վերջի մի քանի տարվա ընթացքում Վրաստանը մի քիչ ավելի արագ տեմպերով փորձել հասնել նրան, ինչ որ Հայաստանը արդեն 2 տասնամյակ արել է։ Դուք շատ մեղմ չեք ասում, ընդհանուր տպավորությունս այն է, որ Հայաստանը մենք մեր էվոլյուցիոն ճանապարհի սկզբնամասերից հետևում ենք, այսպես հետևից նայում ենք, թե Վրաստանը իր արմատական ճանապարհի որ մասերում է հասել։ Չմոռանաք, որ այդ զարգացումը ուժեղացավ հատկապես օգոստոսյան պատերազմից հետո։ Եվ պատկերացրեք մի իրավիճակ, երբ որ դուք ստիպված չեք բյուջետի կեսին ավելի օֆիցիալ ձևով իրականում անվտանգության եւ բանակի վրա ծախսեք, եթե դուք ստիպված չեք բավականին լուրջ կոմունիկացիոն
ինչ որ ծախսեր գրել եւ դուք իրապես լուրջ կոմունիկացիոն ծախսեր ճանապարհների բաների մասով արվել։ Այո, դա Հայաստանի մասին է։ Իսկ պատրաստվեք, որ Վրաստանը այդ ծախսերը չի անում։ Վրաստանը փաստորեն Վրաստանի մասին է, Վրաստանի մասին եմ ասում, այդ ամբողջ ճանապարհը, որ սարքում է այդ կոմունիկացիոն ծախսեր չեն։ Ես նկատի ունեմ, որ Հայաստանը, որ բեռներ են հասնում Հայաստան, բավականին մեծ ծախսեր են արվում եւ Վրաստանը դրանից օգտվում է, խոսքը դրա մասին է։ Ես խոսքն արանում եմ, որ 2008 թվականից Վրաստանը գրեթե 2 անգամ նույնիսկ ավել կրճատել է իր ռազմական բյուջետը։ Խոսքն արանում եմ, որ ներկայումս օգոստոսյան պատերազմից հետո բացի այն ռոպագանդիստական պայքարին, որը նաև ռեսուրս է Վրաստանի համար Ռուսաստանի դեմ պայքարել եւ միշտ մեղադրելու այդ օկուպացիայի եւ այլ բոլոր հնարավոր չարիքների մեջ, Վրաստանի քաղաքական զարգացման վեկտորը ներկայումս ուղղված է Վրաստանի ներսում, Վրաստանի ներքին տնտեսական եւ քաղաքական խնդիրները լուծելու համար։ Իսկ Հայաստանի դեպքում ես կարամ ասեմ, որ մենք բոլորս էլ հասկանում ենք, որ գլխավոր խնդիրը Հայաստանի դա անվտանգության խնդիրն է, եւ երբ որ դու քո ռեսուրսների մեծ մասը պարզապես անվտանգությունը ապահովելու վրա ես ուղում, շատ դժվար է այլ ռեսուրսներ ինչ որ այն ոլորտներին մղել, որը որ հնարություն ունի ներկայումս Վրաստանը։ Գիտեք, մասամբ եմ համաձայն, այսպես ասեմ, որովհետև այդ ռեսուրսները պատկերացրեք, ասենք նախագահի խորհրդակցությունից հետո ինչքան բաներ են բացահայտվում, ասենք այդ ատկատների, չգիտեմ, ինչքան ռեսուրս հնարավոր է։ Մենք տեսականի մասին ենք խոսում։ Մենք պարզապես համեմատում ենք երկու երկրները, խոսքը չի գնում։ Լավ, տեսականի մասով խոսենք։ Չեք կարծում, որ խոսքը ոչ միայն եւ ոչ այնքան ռեսուրսների մասին պիտի լինի, այլ փիլիսոփայության, այսինքն ոչ թե մենք պիտի ասենք, չէ, մենք արագ եւ արմատական փոփոխություններ չէ, մենք ավելի կերա ասում ենք դանդաղ էվոլյուցիան ճանապարհով առաջ գնալ, իսկ այդ դանդաղն ու էվոլյուցիոնը տեսնում ենք թե ինչ է։ Իսկ այնտեղ ասում են ոչ թե դանդաղ եւ էվոլյուցիոն, այլ արագ եւ արմատական, հա, կոշտ կամքով։ Եվ մենք տեսնում ենք, որ առնվազն Վրաստանի բնակչության բավականին մեծ զանգվածը համաձայն չի այն տեսակետի, որը որ դուք ասում եք, եւ մենք տեսնում ենք, որ այդ առաջ որպես մասնագետ ընդունում եք, չէ՞, որ զարգացումը ակնհայտ է եւ մեզ զարգացումը ակնհայտ է, բայց նույն այդ զարգացումը կարաբերի ինչ որ թերությունները, որոնք որ փաստացի կարան ավելի վտանգավոր լինեն եւ հասարակության համար եւ պետության համար, քան էվոլյուցիոն զարգացումը։ Վտանգները որոնք են դրում։ Վտանգները այն են, որ ի տարբեր ինստիտուցիոնալ զարգացումը Վրաստանի չափազանց պերսոնացված է եւ մի քանի, այսինքն իսկապես մի քանի մարդու կամ կողմնակիցների վրա, եւ եթե Վրաստանում տեսական առումով տեղի ունենա իշխանապահություն, ես համոզված չեմ, որ այն վեկտորը, որը Վրաստանը ներկայումս ունի, կպահպանվի եւ պետական կառույցների հետ կապված, եւ լինի դա կոռուպցիայի կամ այլ խնդիրների հետ, որովհետեւ այն ինչ որ մենք Հայաստանում ստեղծվել է 2 տասնամյակում, Վրաստանում դա մի քանի տարվա արդյունք է, արդյունքները ավելի լավ են տեսնվում, որովհետեւ Վրաստանում նաև որտեվ տեսանելի են, բայց ոչ ոք չի ասում, թե ինչ կա, ասենք, ֆասադի այն կողմ։ Նույնը, եթե դուք նայեք Թբիլիսիում, նույնը, եթե դուք նայեք Ծովափնյա, որտեղ շատ սիրուն ֆասադներ, որը իսկապես պետք է, բայց երկրորդ, երրորդ շարքի շենքերը մի քիչ տարբերվում են այդ առաջի, ասենք, առաջի շարքերում։ Ախր մեր մոտ առաջինն էլ մի բան չի, երկրորդն էլ մի բան չի, այնտեղ գոնե առաջինը լավ է, ես կես կատակ եմ ասում, բայց տեսեք, ասենք նոր քաղաքի հիմնարկեք, չգիտեմ, Քութայիսում միջազգային օդանավակայան անպացումը եւ Եվրոպայի հետ արդեն անցագային այդ ռեժիմի մի տարվա ընթացքում լուծվելու է ու արդյունքում ստացվելու է ինչ որ, ասենք, Վրաստան Եվրոպա անցնելը շատ ավելի դյուրին ու հեշտ է լինելու, քան Հայաստան-Վրաստան։ Հայաստանի եւ Վրաստանի կարգավիճակը Եվրոմիության, ասենք, հետ համագործակցությամբ սկզբանկեն ոչ մի ձեւով չի տարբերվում։ Ավելին ասեմ, Հայաստանի եւ ՆԱՏՕ-ի կարգավիճակը, հարաբերությունը եւ Վրաստանի ու ՆԱՏՕ-ի նույնպես չի վերաբերվում, որովհետեւ չնայած բոլոր այդ հայտարարությունները ինստիտուցիոնալ մակարդակով Վրաստանը պարզապես կես քայլ առաջ է Հայաստանից, բայց Հայաստանը նաեւ ունի հնարավորություն իր անվտանգությունը ալտերնատիվ երկրորդ, ասենք, ՀԱՊԿ-ի կամ Ռուսաստանի հետ երկկողմ հարաբերություն։ Իսկ Եվրոմիության հետ նույն այդ ասոցիացիան պայմանագիրը, որը որ Վրաստանը ստորագրել է մի քանի ամսից հետո Հայաստանը ստորագրել է, նույն այն ծավալով, որը որ ստանալու է
Վրաստանը եւ այդ առումով ես որևէ լուրջ տարբերություններ Հայաստանի եւ Վրաստանի եվրոմիության հետ համագործակցությամբ չեմ տեսնում, իսկ ինչ վերաբերում այն քաղաքական, ասենք առանձնահատկությունները, որոնք որ ավելի շատ կապված են եվրոմիություն-Ռուսաստան հարաբերություններից, քան ոչ թե բուն Վրաստանի քաղաքականությունից, դա ակնհայտ է եւ ես կարծում եմ դուք հասկանում եք, որ այդ սպეციფიկան իր դերը խաղում է։ Լավ, խոսեցինք Քութայիսում նոր միջազգային օդանավակայանի բացման մասին, հա, որին մասնակցել է Վրաստանի նախագահը, եւ իմ ուշադրությունը գրավեց նաեւ այն, որ այդ բացման արարողությանը մասնակցել է նաեւ Հունգարիայի վարչապետը, նրան նա հիմա Վրաստանում նախագահն են ընդունել, խոսել են վրաց-հունգարական հարաբերությունների խորացման, զարգացման մասին, սա ի՞նչ մեկնաբանության կարող է։ Առաջին ինչ կարող ես հասկանում եմ, դա պայմանավորվածն առնով, որ այդ թռիչքները կատարել է հունգարական ավիակոմպանիան, եւ դա ֆորմալ առիթն էր, որ Հունգարիայի վարչապետ այցել էր նաեւ Վրաստան, մյուս կողմից նաև նախկին սոցիալիստական արևելյան Եվրոպա երկրները միշտ փորձում են առանձնատուկ դեր տալ Վրաստանը, շատ հասկանալի պատճառով, ռուսական գործոնից ելնելով, եւ այդ փաստը Սակաշվիլի միշտ փորձել է օգտագործել, հատկապես ինչ որ քրիտիկական նշանակություն ունեցող պայրուն, լինի դա օգոստոսյան պատերազմը կամ նախընտրական այս ասենք զարգացումները, եւ ես դրանով եմ բարձրացնում Հունգարիայի վարչապետի այցի նպատակը ներկայումս Վրաստան։ Լավ, մենք մի քիչ շեղվեցինք, բայց քանի որ շեղվել ենք, էլի հա մի քիչ էլ բանանենք։ Հիմա հունգարական կառավարությունը նոտա է հղում Հայաստանի պարտգործնախարարությանը դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու ակնկալիքով, եւ ցանկության դեպքում այդտեղ որոշ շանտաժի տարել կարելի է տեսնել, ու վերլուծաբանները ամենայն դեպս այդպես են ասում, որ որոշակի օրեն նաեւ շանտաժ կա։ Հայաստանը պատասխանում է, որ մենք հստակ քայլեր ենք ակնկալում Հունգարիայից, ոչ մեկ չի արցնում, իսկ ի՞նչ հստակ քայլեր եք ակնկալում Հունգարիայից, մենք հստակ պիտի ասենք, թե ինչ ենք ուզում այդ երկրից, թե չպիտի ասենք։ Ես կարծում եմ, որ դիվանագիտությունը դրանով է տարբերվում այլ պետական գործնեության ձևերից, որ միշտ չէ, որ բոլորը տեղի ունենում, ասենք, ականհայտ բաց ձևով եւ հակառակը, երբ որ դա բայց հարց պատասխան ադեկվատ համարժեք պետք է լինի։ Մարդիկ կոնկրետ ասում են դիվանագիտական հարաբերությունները իմ տվյալներով, ինչ կարող գիտեմ, այդ նոտան Հայաստանի արտգործնախարարությունը ստացել էր բավականին մի քանի շաբաթ առաջ, եւ իմ կարծիքով, քանի որ դեռ այդ բանակցությունները ինչ որ արդյունքի կամ ես համոզված չեմ, որ իրական բանակցություններ կամ իրական առաջարկ տեղի է ունեցել հունգարական կողմից, Հունգարիայի արտգործնախարարությունը որոշել է հրապարակել այդ նոտան, բայց եթե հունգարական կողմը պարզապես առաջարկում է ինչ որ բարելավել հարաբերություններ, բայց ոչ մի ձևով չի նշում, որ ինքը պատրաստ է գնալ ինչ որ կոմպենսացիա կամ նույնիսկ բարոյական առումով ինչ որ մի ձևով իր վրա վերցնի պատասխանությունը այս քայլից, ես չեմ կարծում, թե Հայաստանի արտգործնախարարությունը ինչի պիտի ի սկզբանե ինչ որ առաջարկներ անել, եթե Հունգարիայի կողմից ոչ մի առաջարկ չի արվել, որ հունգարական պատրաստ ասելիքներն է, թե կոնկրետ ասենք նախապայմաններ, պայմաններ, ասենք դիվանագիտական հարաբերությունները խզել եք, լավ է կարել, հիմա մենք առաջարկում ենք վերանայել, նորից վերահաստատել դիվանագիտական հարաբերությունները, ի՞նչ պայման ունեք։ Ես համոզված եմ, որ նույն ձևով պիտի Հայաստանի արտգործնախարարությունը պատասխաներ, որ ինքը պայման ունի հոսքին ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, ցեղասպանությունը եւ այլն, կամ էլ որոշ չափով կիսվել այդ Ադրբեջանի կողմից խոստացված 2 միլիարդ դոլար։ Եթե բանակցություններ տեղի ունենան, բնականաբար այդ բանակցությունները ոչ հարաբերական տեղ ունենալ, նույն ձևով միգուցե ոնց որ հունգարյան բանակցությունները մի տարի վարում Ադրբեջանի հետ, այդ Ռամիլ Սաֆարովի էքստրադիցիայի մասին։ Լավ, գործակից հետո իրավիճակի մասին այլևս չենք խոսի, ժամանակ չունենք, սպառվեց, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն Սերգեյ Մինասյանի հետ։ Լավ, մնացեք։